Ողջույն, այսօր կխոսենք մի ծրագրի մասին, որը կօգնի ձեզ կարգավորել ձեր քունը, հանգիստը, ինչպես նաև կառավարել ձեր սթրեսները կամ ընդհանրապես հեռու մնալ սթրեսներից։ Ծրագրում առկա է շատ տարբեր մասնակիցների խորհրդածության ուղեցույցներ, պատմություններ, որոնք կարող եք լսել քնելուց առաջ եւ ավելի հանգիստ քնել, կան նաև տարբեր բնության երևույթների ձայներ, օրինակ անձրևի, ինչպես նաև շատ տարբեր հանգստացնող երաժշտություններ։ Ավելի մոտիկ է դրվում, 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 դ